Պետք է ընտրենք ձեր բոլորի ուշադրությունը եւ ակնկալում եմ ձեր ջերմ ծափառությունները, քանզի հենց այս պահին սրան հրավիրում այս գերեզին հեքիաթային արսանեկան երեկոյին, Սիրահար Զույգին, մեր նորացածներին դիմավորում է Վանատուր եւ Լիդա։ Գրասավից, կամսամոլից և պարձապես հրաշալի մարդեսակ Ալի Հակոբյանը։ Շնորհակալ եմ վստահության համար, իսկ ես կներկայացնեմ մեծ ագրի հարգանքով իմ գործընկերուհուն, ով և դերասանուհի է, և երգիչուհի է, և հաղորդավարուհի է, և հանդիսավարուհի է, և ուղղակի բոլորը նրան սիրում են, որտեղ նա Անահիտ Կիրակոսյան է։ Ծափառեք իմ գործընկերուհուն նույնպես, այս պահին հարգելիներս պետք է խնդրենք բոլորին, որպեսզի կարող բարձրացնենք և հրավսակ զույգի ծնողների գլխավորության, բոլորի ծնողների երկարակեցության և առողջության և շնորհակալության գնացքով։ Մեր հույսի դուրն են մեր մայրերը, մեր տան մատուրն են մեր մայրերը, մեր մորորոցն են մեր մայրերը, մեր տան ամրոցն են մեր մայրերը, ախ մայրերը մեր տան հացն են, մեր տան աստվածն են մայրերը։ Փառք ու պատի հայ ֆիդայինին և փառք ու պատի մեր հայ սպաներին և փառք ու պատի հայոց սուրբ մայրերին, արցիններ ծնած մայրերին և արյուծներ ծնած մայրերին։ Ծափարենք երոս մեկ անգամ մեր հայոց պարապանց բանակին։ Իսկ ես իմ մյուս լավոր կերոջը կներկայացնեմ, ով մեմ արտակում է ուպիտի երկի բոլորի սնկեմերի համար։ Ճանաչված և սիրված երկիր Հայ Գուրգանյան։ Եվ նրապսակ զույգին մաղթում ենք սեր, սեր ու միայն սեր, որովհետև այն ամեն ինչ պետք է, որ իրենք ունենա, այս պահին են։ Ինչպես ասել է Նապետ Քուչակը, ես աչք ու դու լույս հոգիս, առանց լույս աչք խավարի, ես ձուկ ու դու ջուր հոգիս, առանց ջուր ձուկը մեռանի, երբ ձուկ իջերե անենի այդ ջուր ձկեն, նա կապրի, երբ սիսի քերը զատեն, քանց մեռնել, այդ ճաշ չի լինի, թող երբեք չզատվեք իրանից